Barev. Pare. Einstein. Ուրես Չէ Շնորհակալ եմ որ եկար Ամենայն դեպս ես կհասկանայի որ չգայիր Մինչև տեղ եմ ասել հազար անգամ մտքափոխվել եմ Չպետք է գայ Ես շատ լավ եմ հասկանում որ Կա չգայի Ճիշտ ես Այսինքն Չպետք է գայիր Ես արժանի չեմ որ գայր։ Բայց եկել ես, որովհետև լավ հաշվարկել ես։ Հաշվարկել ես, որ սիրում եմ քեզ, որ կարոտում եմ քեզ, ու ես ամեն ինչը ես քեզ պետք է չասեմ, բայց այնուամենայնիվ ասում եմ։ Ես ոչ մի բան չեմ հաշվարկել։ Ես ընդամենը ուզում եմ տեսնել քեզ ու տեսա։ Ուղղակի տեսնել։ Հա։ Նույնիսկ չգիտեմ ինչ ասեմ։ Ոչ մի բան էլ մի ասեմ։ Գինի ենք խմում, չէ՞։ Ա, դու գինի ես սիրում, գինի ենք խմում։ Իսկ ուտելու։ Երևի ես պատվիրը։ Միևնույն է, գիտեմ, ինչ ես պատվիրել։ Նստեք, համեցեք, ձեզ սուրճ եմ բերում։ Չզարմացակ, թե ինձ թվաց։ Նարեն արդեն զանգել էր։ Զգուշացրել էր, որ շատ մեծ ստրես չապրեք, հա։ Ես ձեր ներկայությունից վատ չեմ զգում ինձ բոլորովին։ Ինչու եք ծիծաղում։ Ես կատակում էի։ Նստեք, Նարեն շտով կգա։ Շնորհակալ եմ, Արսենին ուղարկել եմ, որ Նարեին բերի։ Ուրեմն ավելի շուտ կհասնի։ Հիմա ինչպես, սուրճ բերում եմ։ Իհարկե, չեմ հրաժարվի։ Շատ լավ։ Շնորհակալ եմ։ Դարը քաղց էր։ Դարը։ Լրիվ դարը։ Այո։ Լավ։ Ոնց է կարում։ Նույնը ոչինչ։ Պարզա։ Արդեն պետքա դուրս գրեն, կարոյի մաման ասաց, բայց պետքա շուշուտ կան, որ բժիշկը նայի էլի։ Ուղղակի կարոն նեղվում է այդ, որ անվասայլակով պետքա գինի։ Լավ չեղավ էլի, բայց իրան ընդհանուր ոնց ազգում, փոփոխություն կա, ինքը էլի նյարդային անում այդ վիճակից։ Մեկ-մեկ էլի, դե ոնց չնեղվի։ Գիտես չէ, Քնությունների համար պատրաստվեցինք իրար հետ։ Հա։ Բարապեցինք, որ ինքն էլ քնություն հանձնի։ Ապրես։ Բայց մի բան հարցնեմ, ուրիշ կերպ չհասկանաս, հա։
Ինչ ես այդքան անհանգստանում իր համար? Բաչան անհանգստանում? Տելքա։ Դու էլ ես ուզում հարցնես ինչ եմ ամբողջ օրը հիվանդանոցում? Տարօրինակա չէ։ Ինչ տարօրինակ բան կա նրանում, որ ուզում ես մարդուն օգնես, եթե ինքը հետ կա դրա կարիք ունի։ Օգնելը ուրիշ է, դու օրերով ընտեղ ես։ Ես ինձ վատ չեմ զգում դրանից։ Տանը պետք է նստեի պարապել, նա իրար հետ պարապեցինք էլի։ Մաման ու Գրիգորյանն էլ են անընդհատ ասում, ինչի եմ անընդհատ ընդեղ, բայց իմ համար դա ավելի լավ է։ Գիտես ինչ են ասում, որովհետև իրենք չեն ուզում, որ քեզ վատ զգաս պատահածի համար, ու պարտավորված չզգաս նրա կողքին լինելու այդքան բան։ Նարա ջան, եթե դու մնացած կուրսեցիների նման մեկ-մեկ այցելության գնայիր, քո հետ դրա մասին չէին խոսի։ Պարզա։ Լավ պատասխանա։ Պարզան պատասխան չի, պարզան նշանակում է, որ արի թման փոխենք։ Եթե դու կարոյի համար ես անհանգստանում, մենք էլ քո մասի, լավ։ Նկատի կունենում։ Արսեն, պետք չի համար անհանգստանալ, չես տեսնում, ես լավ եմ, միատ ինձ նայի։ Լավ եմ, չէ։ Բարավատ ու ժպտում ես։ Լավ եմ, շատ արտակարգ։ Մեր ժամանակին ինչքան շուշտ ենք ստեղ գալիս։ Դուր եկավ։ Հա, շատ։ Նոբրես։ Ինչ եղավ Անիտա։ Չեմ հասկանում, ինչ ենք հիմա ընտրում, ժպտում, երբ որ ամեն ինչ արդեն ավարտված է։ Այսինքն։ Ես գնում եմ։ Անիտա, խնդրում եմ, մի գնա։ Չեմ հասկանում, ինչ ես խնդրում, ինքը չէր ասում, որ չես սիրում ինձ ու չես ուզում խաբել, հիմա ինչ, սիրում ես, թե ուզում ես խաբես։ Ուզում եմ, որ… Ինչ։ Ինչ, Արտուր։ Ձերքը դուր։ Մոռացի են ինչ-որ ասել եմ։ Մենք նշանված ենք ու դա է իրականությունը։ Ուղղակի համարի, որ նշանված ժամանակ վիճել ենք, իսկ հիմա հաշտվում ենք։ Դու չես սիրում ինձ։ Դու սխալվում ես։ Դու էր չէ ասում, որ չես սիրում։ Ես էլ եմ սխալվում, Անիտա։ Իսկ Նարեն։ Գինի ենք, չէ խմում ենք։ Շատ կլինի արդեն։ Շատ չի լինի, ընդամենը մեկ բաժակ եւ վերջ։ Դե չկա։ Եթե նույնիսկ չկարողանաս քայլել, ես խոսք եմ տալիս, քեզ գրկած տուն կհասցնեմ։ Խոսք եմ տալիս։ Գիտես ինչն է հիշում, երբ որ… Ում ես խաբում, ինչ ես խաբում, ինչ ա եղել, ինքան եմ տարապել առանց քեզ, ինքան եմ լացել, որ հենց առաջին զանգիցդ բազրով եկա, մոռացա ամեն ինչ ու եկա։ Ինչքան եմ քեզ սիրում։ Բայց լավ էր, այդ օր անձրև էր, գեղեցիկ էր, ոնց որ էսօր։ Ինչքան անձրև է գալիս, քեզ եմ հիշում, չգիտեմ, խիխում ենք։ Խմեցինք։ Խմեցինք։
Ձեր ամուսինն է։ Մհերն է, աղջիկների հետ։ Շատ էր սիրում լուսանկարվել, երևի ինչ-որ բան զգում էր վերջի տարիներ անընդհատ լուսանկարվում էին։ Զբոսանքից գալիս էին ու մի ձեռքին շատ-շատ լուսանկարներ։ Նարեն ասել է, որ շատ լուսանկարներ ունեք։ Շատ, չափից շատ, ամեն առիթի ու տարիքի։ Մհերից հետո երկար ժամանակ չէի կարողանում լուսանկարներ նայել, աղջիկներն էլ չէին կարողանում։ Ուզում էինք, բայց չէր ստացվում, հետո մի օր իրարից անկախ հավաքվեցինք ու որոշեցինք նայել։ Հետո դարձավ ընտանեկան սովորություն ու երեկոները նստում էինք, պատմում էինք իրար, կիսվում էինք մեր ապրումներից, լաց էինք լինում, շատ էինք լաց լինում ու այդպես ավելի հեշտ էր, այդպես ավելի հեշտ դարձավ ապրել։ Ինքան էինք նայել այդ նկարները, որ անգիր գիտեինք, որը որից հետո է դրված։ Տեսնում եմ, միչև հիմա դեռ նայում եք։ Երբեմն շատ եմ կարոտում մեր ընտանիքը, մեր են ընտանիքը, այստեղ մեր ամբողջ անցյալն է, երջանիկ անցյալը, որը ցավոք ավարտվեց։